Նախորդին ՀՀԿ կենտրոնական գրասենյակում տեղի ունեցել Արմեն Սարգսյանի հանդիպումը ՀՀԿ խմբակցության падգամավորների հետ։ Հանդիպումը տևել է մոտ 1 ժամ։ Հանդիպման ավարտից հետո ազգային ժողովի ՀՀԿ խմբակցության падգամավոր Կնյաս Հասանովը լրագրողների հետ զրույցում ասել է, որ հարցով դիմել է նախագահի տեխնացուին, կապված Հայաստանի Հանրապետությունում ազգային փոքրամասնությունների խնդիրների հետ։ Ինտերվյուից հետո պահպանեք այլ լավ տրադիցիաները, կապված ազգային փոքրամասնության հետ։ Ինքը պատասխանեց, որ միշտ մեծ սիրով պահպանեն բոլոր լավ տրադիցիաները։ ՀՀԿ-ի նախագահի թեկնածու Արմեն Սարգսյանի հետ հանդիպմանը ներկա մեկ այլ ՀՀԿ-ական падգամավոր Սերյան Սարոյանը լրագրողների հարցին ի պատասխան ասել է, որ հանդիպումը շատ լավ է անցել։ Լրիվ համապատասխանում սա ստանդարտներին, լավ է թեկնածուն։ Լավ են դրելու են։ Այնուհետ ՀՀԿ-ի կողմից առաջադրված Հայաստանի Հանրապետության նախագահի թեկնածու Արմեն Սարգսյանը հանդիպում է ունեցել նաև Հոյդա ներկայացուցիչների հետ։ Հանդիպումից հետո լրագրողների հետ զրույցում Արմեն Ռուստամյանը նշել է, որ Արմեն Սարգսյանի հետ քննարկել են Հայաստանի արտաքին և ներքին քաղաքական հարցերը, նրա նախագահի պաշտոնում առաջադրվելու հետ կապված հարցը։ Ըստ Ռուստամյանի, Արմեն Սարգսյանը ամբողջությամբ պատկերացնում է իր առջև դրված խնդիրը։ Եթե ինքը համաձայնվի հստակության առաջադրվել, մենք պաշտպանենք անունային հավանականությամբ, առաջ ընկելով եմ ասում, բայց որոշումը կայացնելու խոչընդոտներ չեմ տեսնում հակառակ բանն ասելու համար։ Երկու ծայրահեղամոտեցումներ կան այս նոր նախագահի պաշտոնի հետ կապված, մի մասը մտածում է, որ նույն նախագահն է, որ նաև պետական պետության գլուխն է, որովհետև ըստ սահմանադրության նույն լիազորությունները, որ այդպես չի, մյուս մասն էլ մտածում է, թե բացարձակապես որևէ լիազորություն չունի, որը նույնպես այդպես չի։ Այսինքն կա շատ հստակ դաշտ, սահմանադրորեն ամրագրված, որ նոր նախագահը այդ դաշտը պետք է ամբողջությամբ յուրացնի։ Արմեն Սարգսյանը հայ հեղափոխական դաշնակցության բյուրոյում հանդիպման ժամանելուց հետո լրագրողներին տեղեկացրել է, որ շարունակելու է հանդիպումները տարբեր ոլորտների ներկայացուցիչների հետ, ինչից հետո կայացնելու է իր որոշումը։ Հանդիպելու եմ բոլոր կուսակցությունների հետ, որոնք ներկայացված են ազգային ժողովում, և նաև ազգային ժողովից դուրս բոլոր կուսակցությունների, հանրային հասարակական կազմակերպությունների, մշակութային, գիտական, կրթական համակարգերի, և դրանից հետո կատարեմ իմ որոշումը։ Հասմիկ Դրմոյան, Օրագիծ։